Դերասանուհի, սցենարիստ և բեմադրիչ Լալա Մնացականյանը, ով ընտրել է մոր Էլիզա Գյուլեսերյանի մասնագիտական ուղին, այժմ իր ուսանողներին է փոխանցում կուտակած փորձն ու շնորհը։ Եվ ապրիլի 1-ին հումորի միջազգային օրվա արթիվ թատրոնի և կինոյի շենքում կներկայացնի հումորային նոր ներկայացում «Մեկ աղմուկ ոչնչից վերնագրով», որի բեմականացման հեղինակն ու ռեժիսորը հենց ինքն է՝ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Լալա Մնացականյանը։ Սա առաջին մեծ փորձն է, որ ես փորձել եմ, բայց հիմա որպես ներկայացում ինքը հումորային, ինքը հիմա փորձում եմ իրենց հետ, որովհետև իրենք ապագա դերասաններ են և իրենք արդեն պատրաստ են մեծ բեմ դուրս գալու։ Տարբեր բեմերում, կինոյում և հեռուստատեսությունում բազում դերեր կերտած միջազգային և հանրապետական մրցույթների ասմունքի դափնեկիր Լալա Մնացականյանն այդ հումորային ներկայացումը բեմադրել է Հակոբ Պարոնյանի մոտիվներով։ Սակայն դրանցից միայն 1-2 նախադասություն է կիրառել։ Յուրաքանչյուր մանրապատում առանձին պատմություններ են առանձին անուններով։ Օրինակ մեկը ունի, ասենք, թե ժառանգությունը փրկեց ամուսնությունը, թե ինչպես հարուստը կարողանում է փրկել, այսպես ասած, փնտուշ փեփուշին ամուսնացնելով կարողանում է փրկել, որովհետև փող կա։ Այնտեղ կա, որ հարուստ պապիկ է ուզում են այն աշխարհ ուղարկել, ոչ մի կերպ չի հաջողվում։ Այնտեղ տեսարան կա, որտեղ գալիս են հարուստ տղամարդուն խնամախոսություն։ Այնտեղ կա, որտեղ կանայք լուրջ վիճում են, թե իրենցից ով ավելի երիտասարդ ու հասնում է բանը կռվի, այնքան որ սկսում են իրար սպանել, թե նրանցից ով է ավելի երիտասարդ։ Ունենք մանրապատում սիրեկաններ, որտեղ ամուսինը գալիս և բռնեցնում է և բողոքում է, ասում է, չեմ կարող խեղդել ես մի կնոջ, որի վրա փող եմ ծախսել։ Ներկայացումն իրականում ուսանողական չէ, այլ ապագա լուրջ դերասանների մասնակցությամբ բեմադրություն։ Իսկ մանրապատումները կայուն են, սակայն իրենց ձևաչափով կարող են նաև փոփոխվել։ Հետաքրքիր է իրենց հետ աշխատելը, որովհետև իրենք էլ են շատ աշխատասեր, իմ պահանջները իհարկե շատ բարձր են, ես շատ եմ տանջում իրենց, շատ, բայց ես հասկանում եմ, որ այսպես մի բան կա, չէ՞, ասում է, «Трудно в учёбе, легко в бою»։ Ես հասկանում եմ, որ իրենք դուրս են գալու, ի վերջո մարտի դաշտ, բեմը դա մարտի դաշտ է, ուրեմն իրենք պետք է մինչև վերջ պատրաստված լինեն ամեն առումով, և ես հիմա իրենց պատրաստում եմ, որ հետո իրենք չվախենան շատ։ Արտիստուհին անգամ գեր զբաղված լինելով կարողանում է տեղավորվել ժամանակի մեջ, իսկ այդ ամենը միայն իր ուսանողներին մեծ բեմերում տեսնելու ակնկալիքի շնորհիվ է։ Ներկայացման փորձերն անմասն չմնացին նաև հաճելի պահերից։ Արտիստուհու դուստրը փոքրիկ անակնկալ էր պատրաստել իր մոր համար։ Ես քեզ շատ-շատ-շատ սիրում եմ։ Շատ շնորհակալ եմ։
Հենց հումորով, երգերով եւ իմպրովիզներով հագեցած ներկայացմամբ է սկսելու ապրիլը, բարձր պահելով հանդիսատեսի գարնանային տրամադրությունը։ Քրիստոս, մերին